Գավառ Համանքի ծովազարդ բնակավայրում իրականացվել և ընթացքի մեջ են մի շարք կարևոր ծրագրեր։ Ավարտական փուլում են փողոցների լուսավորության արտաքին ցանցի կառուցման աշխատանքները։ Դրանք իրականացվում են Գավառ Համանքի 2022 թվականի սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում։ Աշխատանքների համար նախատեսված է 15 միլիոն 325 հազար դրամ։ Ծրագիրն իրականացնում է TIV 28 ՇՄՇ բաց բաժնետիրական ընկերությունը։ Այս տարի Գավառ Համանքի ծովազարդ բնակավայրի Մարտիրոս Սարյան, Աղբյուր Սերոբ, Հայկ Նահապետի, Գևորգ Չաուշի և Բակունցի փողոցներում կատարվել է արտաքին լուսավորության ցանցի կառուցում, տեղադրվել է թվով 85 LED լուսատուներ։ Լուսավորությունը ամենակարևորը, որ փողոց ունենք, փողոցները բոլորն էլ լուսավոր են, հաճելի է։ Մենք գիտենք, որ գյուղական բնակավայրերում ու ժամերին անասուններին հանդիս բերել, տանել, անասնակերի տեղափոխում և նման այլ հարցեր, դա շատ կարևոր է գյուղական համայնքի համար փողոցների արտաքին լուսավորությունը։ Դարձյալ Գավառ Համանքի 2022 թվականի սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում բնակավայրի կենտրոնական տարածքում մանկական խաղահրապարակ է կառուցվում։ Ծրագրի կապալառուն Սաշիկ և Սևակ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունն է։ Պայմանագրի արժեքը կազմում է 21 միլիոն 65 հազար դրամ։ Այստեղ աշխատանքները ընթացքի մեջ են։ Տեղադրվում են մանկական խաղեր, մարզասարքեր, տեղադրվելու են նստարաններ, լուսատուներ։ Մի խոսքով ամեն ինչ արվում է, երեխաների ժամանցը հետաքրքիր ապահովելու համար։ Փոքրիկները զբաղվում են, մենք էլ որպես մեծ մեր թոռնիկներին բերում, շատ լավ խաղում են, ուրախանում են։ Բնակավայրի մուտքի հատվածում էլ կանգառ է տեղադրվել, կահավորված ու հարմարավետ լինելուց բացի կանգառը տեղեկատվական բաղադրիչ ունի։ Այն պատմում է տվյալ բնակավայրի և ընդհանուր համայնքի պատմամշակութային վայրերի մասին։ Քանի որ հասարակական տրանսպորտը հիմնականում երթևեկում է Սևան Գավառ մայրուղով, կանգառի առկայությունը մայրուղու եզրին շատ-շատ կարևոր է։ Շատ լավ է, շատ շնորհակալություն մեր համայնքից, մեր կառուցողներից։ Կանգառից օգտվողները, ովքեր տվյալ բնակավայրի քաղաքացիներն են այս և այն ուղղությամբ տեղաշարժվողները, բնականաբար նաև կանգառները հնարավորություն են տալիս զբոսաշրջիկներին կողմնորոշվելու, թե Գավառ Համայնք այցելելիս ինչպիսի տեսարժան վայրեր կան, որտեղ նաև QR կոդի հնարավորություն կա, որ իրենք կարող են նաև տարբեր լեզուներով ծանոթանալ տվյալ տեղեկատվությանը։ Կանգառները նաև գիշերային լուսավորությամբ են ապահովված։ Կանգառի կառուցումը նույնպես իրականացվել է Գավառ Համայնքի 2022 թվականի սուբվենցիոն ծրագրով։ Արժեքը 5 միլիոն 940 հազար դրամ է։ Կանգառի տեղադրումն ու տարածքի սալիկապատումն էլ կատարվել է Գավառ Համայնքի 2023 թվականի բյուջեի միջոցներով։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։